Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդները համաձայնել են հանդիպել դեկտեմբերի 15-ին Բրյուսելում։ Այս մասին հաղորդում է Եվրամիության ղեկավար Շարլ Միշելը։ Նշենք, որ սա Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների երրորդ դեմարդեմ հանդիպումն է անցած տարվա Ղարաբաղյան պատերազմից հետո։ Առնուհետվական այս առնչությամբ հարցումը իրականացել Երևանի փողոցներում քաղաքացիներից հետաքրքրվել է, թե ինչ սպասելիքներ ունեն։ Ինչ ակնկալիք պետք է ունենանք, պետական դավաճան կապիտուլյանտ, ինչ պետք է ունենամ, ոչ մի ակնկալիք չունեմ, նաք աստված եմ կանչում, որ չվերացնեն մեզ, մինչև վեր չհասնի դա։ Որ չիշն ասեմ, ես լավատես եմ, ես միշտ լավ սպասելիքներ ունեմ, դա աստված լավ լինի։ Չգիտեմ, ոչ մի սպասելիքներ էլ չունեմ։ Չունեմ, դե սպասում ենք համարձակության։ Որտեվ մի մարդ ներկայանում է բոլորի սահունից, սա հայրը, անկախներայինց ընդունված մարդ է, թե չէ։ Ոչ մի սպասելիք։ Ճիշտ ասած, քաղաքականությունով չեմ զբաղվում, բայց ուզում եմ մեր երկրին բարի լինի։ Առայժմ ոչ մի։ Ճիշտ ասած, Ալիևին այդ սրիկային, քանի որ իմանում եմ, այդ չգիտեմ ինչպես անվանեմ, չգիտեմ, մենք էլ տեսակ նորից կարող են ինչ-որ սուտ բան խոստանա ու ոչինչ չկատարի։ Թե չէ, ես Փաշինյանին շատ սիրում եւ հարգում եմ եւ վստահում եմ։ Ես համոզված եմ, որ պետքա որ լավ իսխոդ ունենանք։ Եթե մենք տենց բոլորս տրամադրվենք, բոլոր հայերովս, ինձ թվում է լավ պետքա լինի։ Ամեն դեպքում, եթե ոչինչ չանենք, հաստատ ոչինչ չի լինի։ Քայլեր պետքա ձեռնարկել, թե չգիտեմ, թե հանդիպում, թե ամեն դեպքում քայլեր պետքա։ Եթե հիմա չհանդիպենք, նստենք, մտածենք եւ ինչ պետք է լինի, որ մեր երկրի վիճակը բարելավի, խաղաղություն լինի, ինչքան կորուստներ ունեցել ենք, էլ չունենանք, ամենակարևորը այս վիրուսն էլ չլինի էլի։ Ոչ մի լավ սպասելիք չունեմ։ Ալիևը իր այդ անմարդկային վարքով ինչ պետք է անի։ Որ զիջում, ունի, չեմ կարող ինչ-որ զիջում կնի, անմարդկային մարդ չի, շատ վատ բա, ադրբեջանցիները իրանց շատ վատ են պահում, բայց հիմնականը ղեկավարությունն է մեղավոր, ժողովուրդը կարող է ներշնել հավերներն են, բայց ղեկավարությունը ահա ուր է։ Լիդա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Առնլուր լրատվական։